Բարև ձեզ, համեցեք. Ինչ-որ բան կցանկանաք? Դա, ինչ? Կուզեք ինչ-որ բան? Չէ, չէ, շնորհակալություն. Ինձ տեք, տեղավորվեք. Ես ձեզ ինչի համար եմ պետք? Տենց մի անգամից? Հա, բա ինչ կա ձգձգելու? Այնպես է ստացվել, որ ինձ հիմա շատերն են փնտրում։ Իսկ ինչ ես արել, որ փնտրում են։ Եթե նույնիսկ արել եմ, չգիտեմ դրա մասին։ Այդպես չի լինում։ Լինում է, Շաքի։ Արամ իր անցյալից 99%-ը չի հիշում։ Դե այդ խնդիր չի, մենք լավ ուրիշներ կգտնենք, մի քանի կուրս ուժում կանցնես ու փորձենք հիշողությունը վերականգնել։ Այնպես չի, որ այսքան ժամանակ ես ձեռքերս ծալած նստել եմ։ Բայց հիշողությունը պիտի ինքն իրեն վերականգնվի։ Կողմնակի միջամտությունները ավելորդ են։ Իսկ դուք ինչ կարող եք անել։ Շաքե։ Այնքան բան, աղջիկ ջան, որ քո մտքով էլ չի կարող անցնել։ Այնուամենայնիվ հիմա ես տեղ եք ու մեզնից եք օգնություն ակնկալում։ Ես եմ այդպես ուզել, որովհետև հոգնել եմ գուշակելուց, թե ում ինչ ա պետք ինձանից։ Այնպես որ եթե բան ունեք ասելու, ասեք, լսում եմ։ Եթե իհարկե կողքի սենյակից ինչ-որ մարդիկ դուրս չեն գալու ու բռնեն սպանեն ինձ։ Ես ինչ անվստահություն եմ։ Չէ, Դավիթ, եթե իրանքի մետ եկել են, ուրեմն վստահում են։ Հա, որ։ Հա, Վարդանին վստահում ենք։ Դե շատ ավելի լավ։ Նախ եւ առաջ ես ուզում եմ օգնել, որ Սարոյան ու ուշեղից ազատվեք։